տարի հանդուրժում են տարբեր պատճառներով։ Հանդուրժում են, որովհետև ունեն անչափահաս երեխաներ, հանդուրժում են, որովհետև չունեն ֆինանսական անկախություն, հանդուրժում են, որովհետև վախենում են հասարակական կարծիքի, հանդուրժում են, որովհետև մտածում են, որ եթե իրենք ամուսնալուծվեն, ապա իրենց կյանքը կխորտակի, որտեղ շատ դժվար է նորից ընտանիք կազմել, այսինքն այդ բոլոր կարծրատիպերը, որ կան այսօր մեր հասարակությունում, ազդում են ընտանիքների վրա։ Բայց ապրումից կործանված ընտանիք է։ Ես ձեզ հավատացեք, որ տարբեր կերպ եմ մտածում, և շատերը հենց փոքրուց ինչ ենք մենք ներդնում, հենց մեր ընտանիքներում փոքրուց դաստիարակում են, աղջիկները պետք է լինեն հնազանդ, պետք է լինեն համեստ, պետք է լինեն տանը ենթարկվեն ծնողին, որը և նմանապես շարունակեն նաև ամուսնական ընտանիքում, չէ, ենթարկվեն ամուսնուն և ոչ միայն ամուսնուն, եթե ասեմ, որ մենք այն հիմնական այն դեպքերով, որ զբաղվել ենք, միայն ամուսնու տողտեր չի, եթե ասեմ, որ երևի 90% սոլյուսյան դեպքերում կա սկեսուրի գործոնը, շատ ակտիվ գործոնը։